Ինձ նոր բերեցին Մոսկվայի մեր ընկերներից մեկը պատրելա։ Մանդարին, իրան կոնֆետ եւ այլն եւ այլն։ Ավելի քան 89,000 դրամի գնումը բարեգործական միջոցառման համար է։ Շվեցարաբնակ Թերեզա Մխիթարյան այսպիսի նախաձեռնությունների մասնակցել է Իտալիայում։ 4 տարի առաջ որոշեց բարեգործական ծրագիր սկսել Հայաստանում։ Կոչվում է ձմեռային սննդի փաթեթ նվիրիչ։ Ինձ ասացին, որ Հայաստանում անհնարին է, որ ինչ-որ մեկը մի կիլո բրինձ բերի, որովհետև մարդիկ ընդհանրապես չեն վստահում։ Բայց առաջին անգամ, որ սնունդ հավաքեցինք, 6 տոննա ուտելիք հավաքվեց։ 9 տոննա ամբողջ Իտալիան է հավաքել, իսկ մենք Երևանում մի կետում 6 տոննա հավաքել ենք։ Այս ընթացքում աջակցել են մոտ 400 ընտանիքի։ Սեպտեմբերին օգնում են երեխաներին դպրոց ճանապարել։ Գառնանը, ամռանն ու ձմռանը բաժանում են սնունդ ու հիգենայի պարագաներ։ Տալիս ենք այս 5 կիլո ոսպ, 5 կիլո լոբի, 5 կիլո բրինձ, 5 կիլո գրեչկա։ Նախաձեռնության հեղինակները փորձում են կարիքավոր ընտանիքներին ապահովել 3 ամսվա սննդով։ Թերեզա Մխիթարյանն ասում է, ոչ մեկից օգնություն չեն խնդրում։ Մարդիկ օգնության ձեռք են մեկնում ինքնակամ ու ժպիտով։ Իմ գաղափարն է, որ ինքը պետք է չլինի ինչ-որ մեծ օգնող, մեծ ֆինանսավորող, ու պետք է չլինի, որ մեկը մեզ, ես միշտ ասում եմ, որ կապ չունի մարդը 1 կիլո բրինձ ա բերում, թե 1000 կիլո բրինձ ա բերում, բոլորը հավասար են, բոլորի մասնակցությունը կարևոր է ու հավասար ձևով։ Ժիրայ Ավանյանը ծրագրին միացել է 2014-ին։ Ուրախ է, որ ինչ-որ բանով կարողանում է օգնել մարդկանց, բայց կարծում եմ, մարդիկ չպիտի սպասեն, այլ պիտի փորձեն բարելավել իրենց կյանքը։ Բաժանում ենք այն ընտանիքներին, որոնք իրանք փորձում են իրանք ոտքի կանոնացնել, են ընտանիքներին, որ անզոր են իրանց ոտքի կանոնացնել, ենց չի, որ ուզվողները ստանում են, ընդհանրապես բարեգործություն, հասկացողություն չկա, եթե դրանից օգուտ չկա, էդի բարեգործություն չկա։ Նուբարաշենի աշտարակի ու Մասիսի բնակիչները իրենց հասցեագրված սնունդը կստանան Ասնավուր կենտրոնում։ Տիկին Թերեզան ու ընկերները եկող շաբաթ կուղևորվեն Գյումրի ու Տավուշի գյուղեր փաթեթները բաժանելու։ Արփի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։